Այսօր Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնակատար Թոմաս Համերբերգը Արթիկ քրեակատարողական հիմնարկում հանդիպել է հայկական ժամանակ օրաթերթի գլխավոր խմբագիր Նիկոլ Փաշինյանին։ Եկել ենք բաժերշկա անելու մեր Նիկոլին, մեր շատ սիրելի Նիկոլին։ Եթե իրան տեսնենք, մի հատ կմոդենանք, իհարկե կմոդենանք։ Մարդը այդտեղ այդ առաքելությամբ եկել է, մի բան պետք է հարցնենք, իմանանք ինչ կա, ինչ չկա։ Քաղ բանդարգյալների ազատման հարցն է, մենք բողոքարկում ենք Նիկոլ Փաշինյանին, ինչի համար են նստծրել։ Արտարություն պահանջելու, խոսքի ազատություն պահանջելու, մեր ապրելակերպը բարելավելու համար։ Մենք հապճեպ խնդրում ենք, պահանջում ենք, որպեսզի ազատ արձակեն մեր քաղ բանդարգյալներին։ Նիկոլին տեսանք, երբ երևի տանում էին տեսակցության սրա Համարբերգի հետ տեսնելու, շատ երջանիկ ենք, որ տեսանք նրան, զգացինք, որ բոլորովին արիությունը չի լեգել նրան, շատ ուրախ էր ինքը մեզ ողջունեց, մենք էլ իրեն ողջունեցինք։ Քանի վայրկյաներ մոտավորապես։ Երևի մի քանի վայրկյաներ, բայց մեզ համար մեծ բան էր։ Ուրախ, ինքը ընկճված չէր, շատ արի ձեռքով, երկու ձեռքով մեզ ողջունեց, մենք էլ իրեն, գոնա այդ երկու իրեք վարդյանն էլ բավական էր, որ մենք իրան տեսանք։ Առայժմ հանդիպման մանրամասների մասին որևէ տեղեկատվություն չի հաղորդվում։ Իդեպ այսօր Արթիկ քրեակատարողական հիմնարկում Թոմաս Համերբերգը հանդիպել է նաև 6 տարվա ազատազրկման դատապարտված Հարություն Ուրուցյանին։ Վերջինս Ազատություն ռադիոկանին փոխանցեց, որ հանձնակատարի այդ հանդիպումը տևել է մոտ 1.5 ժամ։ Ըստ Ուրուցյանի, Համերբերգը հետաքրքրվել է քրեակատարողական հիմնարկի պայմաններից, նաև թե ինչ հոդվածներով է դատապարտվել։ Հարություն Ուրուցյանն իր հերթին նշել է, որ ընդամենը իր քաղաքական հայացքների համար է ազատազրկվել։ Ուրուցյանը մեղավոր է ճանաչվել ընտրական գործընթացը խոչընդոտելու և նախագահ Սերժ Սարգսյանի վստահված անձին ծանր մարմնական վնասվածք հասցնելու մեջ։ Հավելենք, որ վաղը Թոմաս Համերբերգը հանդիպելու է նախագահ Սերժ Սարգսյանին և արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանին, որից հետո հանձնակատարը հանդես կգա Մամլո Ասուլիսով։